Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Ակսանա Շարոյանը։ Ախալցիխեի կլինիկայում խախտում չի գրանցվել և 27-ամյա Մեգի Բաքրաձեի ժամանակին օգնություն է ցուցաբերվել։ Սա առողջապահության նախարարության կարգավորման գործակալության հետաքննության արդյունքն է։ Այնուամենայնիվ ընտանիքը այլ դիրքորոշում ունի։ Ընտանիքը բուժքրոջ մահվան մեջ մեղադրում է Ախալցիխեի իմեդի կլինիկայի աշխատակազմին։ Կարգավորող գործակալությունը դեռ քննում է գործը, ներքին գործերի նախարարության նույնպես հետաքննություն է անցկացվում։ Գործի որոշ նյութեր արդեն փոխանցվել են ընտանեկան Պաստաբանին ներառյալ Թբիլիսի համալսարանական կլինիկայից քաղված տեղեկատվությունը։ Երկրի առաջատար համաճարակաբանները կոչեն անում գործընկերներին պատվաստվել, հավելելով, որ սահմանափակումների մեղմացման և կորոնավարակի նոր ավելի շատ վտանգավոր շտամի տարածման ֆոնին պատվաստումը համաճարակին վերջտալու միակ միջոցն է։ Նշենք, որ պատվաստումը կամավոր է։ Վերջին 24 ժամվա ընթացքում Վրաստանում կորոնավիրուսից մահացել է 10 պացիենտ, այս մասին տեղեկատվություն հրապարակվել է կառավարության հատուկ կայքում։ Վրաստանում կորոնավիրուսից մահացությունների ընդհանուր թիվը դարձել է 3710։ Այսօր Վրաստանում արձանագրվել է COVID-19-ի 170 նոր դեպք, Կապակինում 396։ Ընթացիկ շաբաթ երկիրը կստանա Pfizer պատվաստանյութը, ինֆեկցիոն հիվանդանոցի տնօրենի պարզաբանման պատվաստանյութերի դեղաչափերը երկիր կներմուծվեն պարբերական ռեժիմով, հիմա կարևորը դրանց օգտագործումն է։ Բնակչությունը հավաքվել էր Մարնեուլի շրջանային վարչակազմի դիմաց և նշում էր Նովրուզ Բայրամը։ Տեղում է նաև միասնական ազգային շարժման և եվրոպական Վրաստանի տեղական առաջնորդները։ Ճանապարհի կենտրոնական հատվածը փակ էր, տեղացիները նույնպես խորհրդանշորեն խարույկ են վառել։ Հաղորդվում է, որ նրանք դիմել են իշխանություններին տեղաշարժի արգելքը վերացնելու խնդրանքով, սակայն մերժում են ստացել։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք 15:00-ին։